Սիրելի հայրենակիցներ, երբ որ այսօրում հնչում է Արցախ, ամենքս մեկ անգամից հիշում ենք եւ իրականից ուզում ենք մի փոքր մտովի պատկերացնել, որ 120,000 հայ շրջափակման մեջ են։ Այսօր ուզում եմ կոչանել քեզ։ Մտածիր մի բան, ինչ կարող ես դու անել քո տանը նստած, քո սառնարանը լեփլեցում, խանութում, գնումների տեղը ամեն ինչ ինչ որ ուզես հասանելի է, բայց Արցախում չկա ոչինչ։ Ինչ կարող ես անել դու։ Կուզեմ մի բան մտածես։ Կուզեմ քեզ ուղղակի առաջարկել, եկեք աղոթենք Արցախի համար։ Եկեք կանգնենք Արցախի համար։ Եթե այսօր ինչ որ մեկը կասի, աղոթելու ժամանակը չէ, սուրը, թուրը, զենքը վերցրու գնա, արգելիս, ժամանակն է աղոթելու։ Կա ժամանակ սուր վերցնելու, կա ժամանակ սուրը վայր դնելու եւ աղոթելու։ Ես ուզում եմ հորդորել ամեն մեկին, եկեք կանգնենք Արցախի համար։ Մեր հայրենակիցները այնտեղ են եւ նաեւ այնտեղից էլ իսկապես աղոթում են։ Մենք էլ այստեղից, թող աղոթքը ստեղծի մի կամուրջ եւ բերի Աստծո հրաշքը։ Ես հավատում եմ աղոթքի զորությանը, ես հավատում եմ այս հարցի հանգուցալուծմանը, որ Աստված է, որ պիտի միջամտի։ Ով միջամտեց, որ ազգը, որ պետությունը, որ կառույցը, ոչինչ չփոխվեց իրեններ։ Եկեք իրականից դառնանք Աստծուն, Արցախ ապաշխարի, Արցախ դարձի Աստծուն, Հայաստան ապաշխարի։ Այս ամենը փորձություն է մի ամբողջ ազգի վրա, ու թող ազգը այս ամենի համար ծնկի Աստծո առաջ, որ երբեք չծնկենք արտաքին ու երևացող թշնամու առաջ եւ ներքին թշնամու առաջ։ Կուզեմ այսօր հորդորել քեզ, արի կանչենք Տիրոջը, ու թող Աստված գործի, ու բոլորս փառքը կտանք Աստծուն։ Արցախ, մենք քեզ հետ ենք, մեր աղոթքներով եւ մեր մտքերով։